Բարև ձեզ։ Ուրեմն, մինչ այսօր մենք սովորել ենք 3 լուպերի մասին։ Սովորել ենք while loop-ի մասին, քանի դեռ loop-ի մասին, որը մենք կարող ենք կիրառենք, որպեսզի պատտվենք 10 անգամ, այսպես։ Քանի որ i-ը ավելի քիչ է քան 10, եւ ստեղ i++, որը նույնն է, ինչպես որ i հավասար է i+1, okay։ Okay, so ինչ է ստացվում, որ ստացվում եք մի հատ փոփոխական եւ քանի դեռ ինչ որ մի boolean եսի մինչ եւ ինչ որ մի իրավիճակը փոխվում ենք, որպեսզի ինչ որ մի բա այս boolean-ը լինի false եւ այս բլոկը այլևս չաշխատի, թե չէ, հակառակ դեպքում մենք կստեղծենք անվերջական loop, չէ, infinite loop։ Okay, իսկ ինչ ինչ կարող ենք մոտավորապես նույն բանը, ասենք for loop-ով, թե for let x total in 0, x-ը քանի քիչ է քան 10, x++։ Ահա, սա էլ նույն բանը ստացվում, այսինքն այս բլոկը կաշխատի 10 անգամ։ Այս բլոկն էլ կաշխատի 10 անգամ։ Եվ իհարկե վերջում մենք ստորեցինք do while loop-ը, while քանի ավելի քիչ է քան 10, թող ստացենք let y թող լինի 0, եւ քանի դեռ y++։ Ահա, խնդրեմ, սա էլ կաշխատի 10 անգամ, ուղղակի նույնիսկ այն ժամանակ, երբ որ սա false է, այս բլոկը գոնե մի անգամ կաշխատի, չէ՞, որտեվ ինչպես հիշում եք, do while-ն էս աշխատում, որ բլոկը աշխատում է, հետո նոր ստուգում է արժի, մի հատ էլ աշխատել, հետո նոր աշխատում է, այդպես։ Okay, ուրեմն ունենք 3 մեխանիզմ loop ստեղծելու համար, բայց ունենք էլի, ուրեմն նայեք ստեղ, պատկերացրեք, մենք ստեղծում ենք մի հատ function f1, ասենք թե, եւ երկրորդ function f2։ Մենք գիտենք, որ մի function-ից ուրիշ function մենք կարող ենք կանչենք, չէ՞, օրինակ մենք կարող ենք ասենք return f2, եւ f2-ն ասենք թե եթե վերադառնի 1, եւ հիմա մենք alert անենք f1-ի արդյունքը, դա ի՞նչ կստացվի, f1-ին երբ որ մենք կանչում ենք, ինքը վերադառնում է, այն ինչ որ f2-ն է վերադառնում, որը 1 է, այսինքն եթե աշխատացնենք, խնդրեմ մենք կստանանք 1։ Ոչ մի բարդ լոգիկա չկա, չկա ստեղ, ընդհանրապես մի ֆունկցիայից, մի ֆունկցիայի բլոկի մեջ մենք կարճում ենք մի հատ ուրիշ ֆունկցիա։ Այդքան բան։ Okay, սա պարզ է, բայց նայեք ստեղ։ Իսկ հիմա ինչ կլինի։ Եկեք մի հատ ուսումնասիրենք այս կոդը։ Ուրեմն, եթե մենք f1-ին կանչենք, f1-ը իր մարմնի մեջ, իր կոդային բլոկի մեջ կկանչի f2-ին։ F2-ն հետո իր բլոկի մեջ կկանչի F1-ին, որը հետո կկանչի F2-ին, որը կկանչի F1-ին, այսինքն ցիկլ է ստեղծվել, չէ՞։ Իսկ կոնկրետ այս օրինակում սա անվերջական ցիկլ է, հա, սա infinite loop կստեղծի։ Դա իսկ իրա։ Հիմա նույնպես ինչպես որ մենք կարող ենք F1-ից կանչենք F2, հետո F2-ից F1, բաժնում եմ որ միանգամից F1-ից կարող ենք կանչենք F1։ Հե՞։ Հա, ինչի՞ չէ։ F1-ը պատկերացրեք, ունի, ասենք թե անում է alert hi։ Եվ ի՞նչ է ստացվում, որ մենք ունենք ցիկլ, անվերջական ցիկլ, որը անընդհատ մեզ կտա hi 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 dialogue-ներ։ Այսինքն ի՞նչ կստացվի, որ F1-ը եթե մենք կանչենք, ինքը սկզբից alert կանի hi, հետո կկանչի F1-ին, որը alert կանի hi, որը F1-ին կկանչի, որը alert կանի hi, որը F1-ին կկանչի, որը alert կանի hi։ Եվ այլն, եւ այլն։ Հասկանում եք, չէ՞։ Բայց սա անվերջական կպտտվի, որը պարզա լավ չի։ Հիմա եկեք մի հատ վերհիշենք while-ի ստրուկտուրան, հա, while-ում ուրեմն հիմնականում ենք ստեղծում ենք ինչ-որ մի փոփոխական, եւ քանի դեռ այդ փոփոխականը ավելի քիչ է քան ինչ-որ մի թիվ, սա որպես մի օրինակ, մենք այս փոփոխականի արժեքը փոխում ենք։ Եվ փոխում ենք միջև այն պահը, երբ սա լինի false եւ մեր բլոկը այլևս չաշխատի, այսինքն մեր loop-ից դուրս գանք, չէ՞։ Նման մի բան պետք է անել ստեղ, այսինքն ինչ է ստացվում, մենք կարող ենք F1-ին կանչենք, ասենք թե 5-ով, ստեղ կընդունենք i, հետո կարող ենք անենք sense մի բան, ասենք եթե if i-ը ավելի մեծ է քան 0, ասենք թե, երոպե, եթե ավելի քիչ է, ասա ավելի քիչ է քան, նա, i ավելի քիչ է քան 0, կարող ենք return անենք։ Այսինքն ավարտ ենք մեր cycle-ը։ Մնացած բոլոր դեպքերում տպենք hi, բայց հես f1-ին եթե մենք պաստանք hi, այսպես։ Սա infinite loop է, անվերջական loop։ Ինչու՞։ 5-ը գալիս է մտնում է ստեղ, 5-ը ավելի քիչ է քան 0։ Այո, տպում ենք hi, այսինքն էկրանի վրա, ու կանչում ենք f1-ը 5-ով։ Էլի գալիս ենք ստեղ, 5-ը ավելի քիչ է քան 0։
Ոչ, շարունակում ենք, տպում ենք հայ, նույնիսկ կարճում ենք 5-ով, այսինքն միշտ այը 5 կլինի և հետևաբար անվերջական լուպ կլինի, այսինքն որպեսի սա ինչ-որ մի պահ դառնա true ու մենք դուրս գանք իրանից, մեր 5-ը պետք է կչանա քիչ-քիչ, հենց որ մենք ստեղ կարող ենք անենք i minus 1. Այսինքն ինչ է ստացվում ստեղ, 5-ը գալիս է ստեղ, 5-ը ավելի քիչ է քան 0, ոչ, alert ենք անում high. 5 minus 1 եղավ 4, հիմա այս անգամ F1-ին կանչում ենք 4-ով, եկանք ստեղ, այս չեղավ, էլի լրտայցինք հայ, հետո 3, այս չեղավ, եվ այլն, եվ այլն, եվ այլն, միջև արդեն հասնում ենք minus 1, որտև 0-ն ավելի քիչ չի քան 0-ի, բայց minus 1-ը այո, minus 1-ը որ հասնում ենք վերջ, ինքը ավարտվում է և մեր լուպը ավարտվում է, այսինքն եկեք ստուգենք, աշխատացնենք մեր ուրեմն ցիկլը, 1, 2, 3, 4, 5, մի ռոպե, ավելի քիչ է կանց հավասար 0-ին, ուպս, 1, 2, 3, 4, 5, այդքան բան, 5 անգամ պտտվեց, այսինքն ինչ է ստացվում, որ մենք ֆունկցիայով ստեղծեցինք ցիկլ, ինչպես, էլի, շատ պարզ, այսինքն այս բլոկը աշխատում է, այս բլոկի մեջ մենք ունենք ինչ-որ մի if, որը որոշում է, երբ է ավարտվում մեր ցիկլը, և ունենք այն մասը կոդի, որը կանչվում է նորեն այդ կոդը, այսինքն հաջորդ անգամ, որպեսի այդ բլոկը աշխատի։ Այսինքն սա ուշադիր դարձնենք, որ ստեղ կա երկու ոնց որ կարևոր դետալ, կա մի մասը ֆունկցիայի, որը որոշում է, երբ պետք է կանգնացնել, և մի մասը ֆունկցիայի, որը որոշում է, թե ինչպես պետք է շարնակել, ինչպես պետք է հաջորդ ցիկլը անել, հաջորդ բլոկը աշխատացնել։ Այս մոտեցումը լուպերի կամ ցիկլների կոչվում է recursion, okay, recursion։ Ուղղակի պետք է հասկանալ, որ սա այդքան բարդ բան չի, ինքը ընդամենը կանչում ենք մի հատ ֆունկցիա, որը հետո ինքն իրեն կանչում է նորից, և նորից, և նորից, և նորից, միջև ինչ-որ մի իրավիճակ է ստեղծվում, որ ինքը այլևս չի կանչում, և դա ոնց որ ավարտում է մեր ցիկլը։ Հիմա, եկեք օգտագործենք այս մոտեցումը, որպեսզի լուծենք մի հատ խնդիր։ Okay, եկեք գրենք factorial ֆունկցիան։ Factorial ֆունկցիայի նպատակը նա է, որ ինքը կվերցնի մի հատ թիվ և կվերադարձնի բոլոր բազմապատկումները այդ թվի մինչև 1։ Այսինքն, եթե տանք 5, 5-ը կանի կվերադարձնի 5 անգամ 4, անգամ 3, անգամ 2, անգամ 1 անիմաստ է, այդքան բան կվերադարձնի, okay? Դե եկեք գրենք, ուրեմն function factorial, որը կընդունի ինչ-որ մի արժեք, ուրեմն alert կանենք factorial, ու ասենք թե ստուգենք իրան 5-ով, okay, հիմա եկեք գրենք իր մարմինը, ուրեմն sense, նայեք, եկեք մի հատ գրեմ, հետո կբացատրեմ ոնց, return num times factorial num minus 1, if num is, let's say, less than or equal to 1, return 1. Okay, նախ տեսնենք իմ գրածը ճիշտ է թե չէ, 120, այո ճիշտ է, որտև 5 factorial 120 է, հիմա, հը, ես ինչ է գրել Հուբոնը, սխարը, խուրը բաներ, ես է բացարձում, մեմ նայք, 5 factorial 5-ը նույնն է, լրիվ նույնն է, ինչպես որ 5 անգամ factorial 4, չէ, մեմ մտացենք, factorial 4-ը ինչ է, նշանակում է 4 անգամ 3, անգամ 2, պրծ, չէ, factorial 5-ը ինչ է, 5 անգամ 4 անգամ 3 անգամ 2, okay, այսինքն դա նույնն է, ինչպես որ 5 անգամ 4 անգամ 3 անգամ 2, չէ, այսինքն սա հավասար է սրան, okay, իսկ factorial 4-ը ինչ է, դա factorial 4-ը դա նույնն է, ինչպես որ 4 անգամ factorial 3, այսինքն 4 անգամ 3 անգամ 2 անգամ 1-ի արդյունքը, okay, իսկ factorial 3-ը ինչ է, դե դա նույնն է, ինչպես որ 3 անգամ factorial 2, իսկ factorial 2-ը ինչ է, դա նույնն է, ինչպես որ 2 անգամ factorial 1, իսկ 1 factorial ինչ է, 1, չէ, այսինքն factorial 1-ը դա 1-ը,
Այս ինչ է ստացվում, եթե factorial 1-ը դա նույն է ինչպես որ 1, մենք սենց ենք անում, անում ենք 2 անգամ 1 ստանում ենք 2, որը նույն է ինչպես որ factorial 2, factorial 3-ը ինչ է, 3 անգամ 2, հետեղավ 6, factorial 4-ը ինչ է, 4 անգամ 6, եղավ 24, 5 անգամ 24, 120, այսինքն, եթե մենք աշխատացնենք, 120, նույն է լինում է ստեղ, նայեք, 5-ը գալիս է մտնում է ստեղ, ասում է, օքեյ, 5 ավելի քիչ է, քան հավասար 1-ին, ոչ, ուրեմն 5 անգամ factorial 5 minus 1, այսինքն 5 անգամ factorial 5 minus 1, հետեղավ 4, չէ, ահա, հետո լուծում ենք ընդհանրապես այս սրա արդյունքը, այսինքն factorial 4-ի արդյունքը, որը կլինի 4 անգամ factorial 3, factorial 3-ի արդյունքը կլինի 3 անգամ factorial 2, որի արդյունքը կլինի 2 անգամ factorial 1, որը կլինի 1, ու հետո ընդհանրապես հետ է գալիս ու ամեն ինչը բաժանվում ենք իրար եւ ստանում ենք մեր վերջնական արժեքը։ Կարաչակեմ, եթե սա մի քիչ այդքան է պարզ չի, որ debugger-ով ընդհանրապես մեջով քայլեք։ Հիշեք, որ անպայման պետք է այն ներքևի կոճակը սխմեք, այն որ դեպի ներքև է հղում, որպեսզի մտնեք ֆունկցիայի մեջ, օքեյ։ Ու այսպես ֆունկցիայի մեջ մտնելով դուք կմտնեք, կմտնեք միջև վերջին ֆունկցիան, որը կվերադարձնի 1, հետո կվերադարձ դուս կգաք դրանից ու կբազմապատկեք 2-ով, որը դուս կգաք դրանից կբազմապատկեք 3-ով, հետո 4-ով, հետո 5-ով, եթե իհարկե 5 եք տվել, մենք նաև կարող ենք տակ ավելի մեծ թիվ, ասենք թե 10 աշխատացնենք եւ ստանում ենք շատ ավելի մեծ թիվ, այսինքն 10 անգամ 9 անգամ 8 անգամ 7 անգամ 6 տտտտտ միջև 1։ Ահա ձեր factorial ֆունկցիան, ահա օգտագործելով ուրեմն recursion մոտեցումը, recursive loop-ը, որը էլի եմ ասում, շատ կարևոր է, որ նա ունենա երկու կարևոր դետալ։ Առաջինը, ինչ որ մի մաս, որը կորոշի, երբ պետք է այս loop-ը ավարտվի, թե չէ մենք ունենանք անվերջական ցիկլ, եւ մեր երկրորդ մասը, որը կորոշի recursion-ը ինչ է անում, ինչ ֆունկցիա է կանչում, որպեսզի այդ loop-ը արվի, որը անում է այս տողում, այսինքն մենք ունենք մեր termination case-ը եւ մեր recursive case-ը, termination case-ը դա այն մասը, որը stop-ը տալիս, recursive case-ը այն մասն է, որը շարունակում է հաջորդ քայլին, հաջորդ բլոկային քայլին։ Այդքան։ Հուսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք, առաջ։